Ղազախստանում սպանված իրավապահների թիվը հասել է 18-ի, եւս 748-ը վիրավոր է, Ալմաթիում զանգվածային ձերբակալություններ են։ Ղազախստանում անկարգությունների ժամանակ անվտանգության աշխատակիցների շրջանում զոհերի թիվը հասել է 18-ի, եւս 748-ը վիրավորվել է, այս մասին հայտնել է երկրի ներքին գործերի նախարարությունը։ Սպանվել է ուժային կառույցների 18 սպա, վիրավորվել ներքին գործերի մարմինների 748 աշխատակից և ազգային գվարդիայի զինվորական, ասվում է հաղորդագրության մեջ։ Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը զգուշացրել է, որ իշխանություններն ամենախիստ միջոցները կձեռնարկեն ցուցարարների նկատմամբ, քանի որ անկարգությունների հետևանքով տուժած և սպանված իրավապահների թիվը աճում է, ավելի վաղ հաղորդվում էր 13 զոհի և 350 վիրավորի մասին։ Ցուցարարներն արդեն մի քանի անգամ փորձել են գրոհել վարչական շենքերն ու ոստիկանական բաժանմունքները, որոնց ընթացքում տասնյակ մարդիկ են զոհվել։ Ի դեպ, երկրում սկսել են մասսայական ձերբակալություններ։ Ալմաթիի ոստիկանությունը բերման է ենթարկում անկարգությունների մասնակիցներին, որոնք թալանել են տասնյակ սուպերմարկետներ և խանութներ և զինվել։ Այս պահին, ինչպես հայտնել են Ղազախստանի ՆԳՆ-ում, մոտ 2000 մարդ է բերման ենթարկվել։ Հեղուկ գազի թանկացման դեմ ցույցերի մասնակիցների ստույգ թիվը մնում է անհայտ, հանրապետության գրեթե բոլոր քաղաքներում մարդիկ դուրս են եկել փողոց, բայց ոչ ամենուրեն կատաղի արճակատման մեջ մտել իրավապահների հետ։ Ամենադժվար իրավիճակը եղել է Ղազախստանի նախկին մայրաքաղաքում, որտեղ զինված ցուցարարները ջարդեր են կազմակերպել և թալանել խանութներ, գրասենյակային շենքեր և բանկեր, ծեծի ենթարկել իրավապահներին։ Այսօր առավոտյան իրավապահներին հաջողվել է ցուցարարներին ուժով դուրս բերել հանրապետության հրապարակից, որտեղ նրանք բարիկադներ էին տեղադրում, ապա հարակից փողոցներում նրանց չեզոքացնելու օպերացիա է սկսվել։ Ականատեսները հայտնում են, որ զինված ցուցարարները, որոնք իշխանությունների կողմից ընկալվում են որպես ահաբեկիչների արտաքին հսկողության տակ գործողներ, փակում են 7-րդ հիվանդանոցի մուտքերը, թույլ չտալով հիվանդներին կամ բժիշկներին ներս մտնել։ Ալմաթին ներկայումս երկրի միակ քաղաքն է, որտեղ ինտերնետ կապը դեռ արգելափակված է։ Մյուս քաղաքներում իրավապահները գրեթե ամբողջությամբ իրենց հսկողության տակ են վերադարձրել հունվարի 5-ին գրաված վարչական շենքերը։ Ցուցարարների շրջանում զոհերի թիվը մնում է անհայտ, սակայն լրատվամիջոցները նշում են, որ նրանց թիվը հասնում է մի քանի տասնյակի։ Հիշեցնենք, այս տարվա առաջին օրերը խիստ լարված ու ոչ բարենպաստ են մեկնարկել Ղազախստանի կառավարության անդամների նախագահի և երկրի բնակչության համար, քանի որ հեղուկ գազի գնի գրեթե կրկնակի բարձրացած ումից հետո սկսել են բողոքի զանգվածային ցույցեր, որոնք սկզբում ուղեկցվել են անկարգություններով և ծեծկրտուկներով, այնուհետև վերածվել զինված բախումների։ Այդ բախումների հետևանքով կան զոհեր, հազարավոր տուժածներ, մի քանի 100 հոսպիտալացվածներ։ Իրավիճակը երկրի ներսում պայթյունավտանգ է, իսկ ժամեր առաջ Ալմաթիում զինվորականները բարձրախոսներով պահանջել են անկարգությունների մասնակիցներին հեռանալ հանրապետության հրապարակից և զգուշացրել, որ կկրակեն, որից հետո սկսել է հրաձգություն։ Ալմաաթայում հրաձգություն է սկսվել, կան զոհեր։ Հրաձգությունը սկսվել է Ալմաաթայում, որտեղ անկարգությունները չեն թուլանում արդեն մի քանի օր, այս մասին հայտնում է ՏՍՀ-ի թղթակիցը։ Նրա խոսքով Ալմաաթայում զինվորականները բարձրախոսներով պահանջել են անկարգությունների մասնակիցներից հեռանալ հանրապետության հրապարակից և զգուշացրել, որ կսկսեն կրակել, բոլորը հեռանան հրապարակից, կրակում ենք, հնչել է բարձրախոսներից։ Ականատեսները հայտնում են, որ զինվորականները կրակում են անկարգություններ հրահրողների և մեքենաների ուղղությամբ, կրակը դեռ շարունակվում է, բայց ժամանակ առ ժամանակ։ Ականատեսները պատմում են նաև, որ կան և վիրավորներ և սպանվածներ, և որ հանրապետության հրապարակի կողմից ուժեղ պայթյուններ են լսվում։ Ռեգինա Պրազյանն իր Facebook-յան էջում գրում է. ԽՍՀՄ փլուզումից հետո ամեն ինչ արվել է, որ անկախացած երկրները այնպիսի մեծ կղանքի մեջ հայտնվեն տարիների ընթացքում, որ այդ կղանքից դուրս գալու գինը լինի մեկ միասնական պետության շուրջ համախմբումը։ Արդեն իսկ անկախացած երկրների ղեկավարներ են դարձել, կարծես թե մեկ այլ երկրում վերապատրաստում անցած ինչ-որ մարդիկ, որոնց ծագումնաբանությունը երբեմն ժողովրդին անհայտ է եղել։ Ամեն մեկի կառավարման մութ էջերի տակ այնքան բան է թաքնված եղել, որ իրենցից հետո կամ իրենց նման մեկը պետք է կառավարեր երկիրը, կամ ինքը մինչև կյանքի վերջ, որ ժողովրդին ոչինչ այդպես էլ հայտնի չդառնա։ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի ժամանակ Քոչարյանը ժողովրդին անվանեց տերորիստներ և դիմեց կարծես թե ամենադաժան մեթոդներին, որի հետևանքները բոլորիս են հայտնի։ 2018 թվականի հեղափոխությունը իրականում շատ ծանր նստեց մեզ վրա, և դա գիտակցելով հանդերձ, մենք մինչև վերջ պետք է ատամներով պահենք մեր կատարած հեղափոխությունը և որևէ արտաքին ուժերի թույլ չտանք թաթախվել մեր երկրում տեղի ունեցող գործընթացների մեջ, եթե դա իր հետ միայն չարիք է բերելու։
Ղազախստանում կատարվող իրադարձությունները կարծում եմ, որ տեղի են ունենում այլ բանի համար, նա Ղազախստանի նախագահը կամ հետևելով Քոչարյանի օրինակին կամ էլ հրամանը նույն դպրոցից ստանալուց հետո անմիջապես ժողովրդին անվանեց տերորիստներ, և հենց այս սցենարի շարունակությունից հետո տեղի ունեցավ ամենադաժանը, չնայած թյուրքալեզու ժողովուրդներին վայրի վերումներ ունեցող վարքագիծը բնորոշ է, բայց չեմ կարծում, որ ղեկավարության հրաժարական պահանջող ժողովուրդը դաժանաբար կգլխատեր, օրինակ ոստիկաններին, այսինքն այս ամենը արվում է ինչ-որ երրորդ ուժի միջոցով խառնվելու նպատակով։ Թուրքական ձեռագրի էլ է նման, կարծում եմ, ես համոզված եմ, որ Տոկաևը հիմա հրաժարական տված և փախուստի դիմաց կլիներ, բայց ներքին համոզմունք ունեմ, որ իրականում իրեն այդ աթոռին պահողը օգնություն է առաջարկել, և հետագայում այդ օգնության գինը կլինի օգնողի կազմի տակ մտնելը։ Զուգադիպություն չէ, որ Սիմանյան Մարգարիտան գրառում է կատարում և նշում կետերը, թե ինչ պայմանների ընդունման դեպքում Ռուսաստանը պետք է օգնի Ղազախստանին, իսկ այդ պայմանների ընդունումը տանում է դեպի միութենական պետության կազմի մեջ մտնելու ծրագրի իրականացում։ Այս իրադարձությունները նման դաժան սցենարով, կարծում եմ, կկրկնվեն մյուս երկրներում ևս, և եթե աստված չանի ամեն բան, այս սցենարով գնա, ապա վերջինը Հայաստանում տեղի կունենա, և իրենց կողմից այդ չմարսվող հեղափոխությունը գլխավորած և խելացի քայլերով և առանց արյունահեղություն հեղափոխություն իրականացրած Փաշինյանից կփորձեն այդ հոսանքի տակ ազատվել։ Պարզապես ինչ-որ բան ինձ հուշում է, որ աշխարհում բռնապետության վերջը շուտով գալու է, և ինչ-որ մեկի չարամիտ պլանների իրագործումը ձախողվելու է։ Գիտեք, ես միշտ ասել եմ, սատանից բեթար կարա լինի մենակ վիրավոր ձագի մայրը։ Այն մեր երեխեքը, որ ընդեղ վիրավորված են, զոհված են, մեր աղջիկեքը իրանց համարում են իրանց զավակներին, իրանց ձագերին։ Իրանք այն կարան անեն, որ ոչ մի սպեցնազ, ոչ մի զինվոր, ոչ մի բանը չի կարա անի։ Խոնարհվում ենք ձեր դեմ, մեր աղջիկներ, դուք եք մեր ստիմուլը, դուք եք մեր դուխը, ու մենք գիտենք, որ դուք ամենալավն եք։ Դուք բոլորդ գիտեք, ես շատ տարիներ ապրել եմ ուրիշ երկրներում, շատ երկրներում, տեսել եմ ուրիշ աղջիկեք, թե սլավյան աղջիկեք, թե եվրոպական, թե ամերիկյան, եւ այլ, եւ այլ, գալիս եմ Հայաստան, ամեն անգամ հիանում եմ, ուրիշ եք, դուք ուրիշ եք, բարդ ձեզ, շնորհակալ եմ։ Ուրեմն հիմա անցնենք թեմաներին, Ժողովուրդ ջան, այսօրվա թեմաներին, փող հավաքելները, մոռացեք, հենց որ մեկը ասես, փող եմ հավաքում, որ զինվորներին եսիմինչ, 95% որեք մարդը խաբում է, մի հավաքեք փող, մի ուղարկեք գումարը սրաններան, իբր թե զինվորներին ես առնում, սվիտեր առնում, և այլ, և այլ, էլի կորելույա, որովհետև ուղարկում եք, չգիտեմ ում, հետո քրեական գործեր են հարուցում, ես ինչ արվում։ Այդ ամեն ինչով պետք է զբաղվի պաշտպանության նախարարությունը, անձամբ ես, մի հատ պուճուր օրինակ եմ բերում, 1000 զույգերով, մի քանի 1000 զույգերով նասկի եմ ուղարկել, ընդեղել, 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 այդ պնը նասկի չէր կարում, տար, լավ 30 տարի նրանց վրա ենք ցում, լավ է նիգազիայները հասկացանք, 3 տարի մինչև պատերազմ Էշիականջի նստած էիք, պատերազմը եղավ, պրծավ, մի տարի էլ անցավ, մինչև մեր Էշիականջի նստած էիք, նասկի չունի մեր զինվորը,